Շատ լավ, իհարկե, պարոն Աղրյան, ասեմ ընդհանուր առմամբ տեմպը շատ դանդաղ է այդ աշխատանքների, ես էլ ասում եմ, որ գործընկերներն էլ լսեն, իրականում տեմպը նենց չի, որ իրանց կներեք, բայց մեջտեղից ճղում են, իսկ ես այն դեպքն եմ, որ միգուցե պետք է մեջտեղից ճղեին, նամանավանդ որ դրանից հետո ունենք միջին նորոգման աշխատանքներ, բայց այստեղ նաև պարոն Թևոսյան, մի հատ էլ ձեր մասով ասեմ, զբոսալցման աշխատանքների տեմպը էլի ոնց որ սկսում է ընկնել։ Այսինքն մենք բացառիկ փետրվար ամսին մեծ տեմպով սկսեցինք փոսալցման աշխատանքներ իրականացնել, հիմա զգում եմ, որ տենց մի քիչ կամաց-կամաց ոնց որ էլի հարմարվեցինք, էլի տենց նորմալ ռեժիմի են հին չի լինի, էլի այդպես։ Թույլ տաք զեկուցեմ այդ մասով, վերջի 11 օրը միայն 3-4 օրն են կարողացել ամբողջ տեմպով աշխատել, որովհետև զուտ եղանակային պատճառներով, որ օրը լավ որ ա եղել, ամբողջ տեմպով կարողացել ենք աշխատել։ Հիմա կիրակից երկուշաբթի գիշեր Կիրակից երկուշաբթի գիշեր չենք աշխատել զուտ զատիկի պատճառով, պարոն քաղաքապետ, անկեղծ։ Դե հիմա տեսեք, պարոն Թևոսյան, ես սա ամեն ինչ հասկանում եմ, բայց այս այն դեպքն է, որ նաև չեմ հասկանում, որովհետև երևանցիները չեն հասկանում և չեն ընդունում։ Տեսեք, ասֆալտապատման աշխատանքներ եկեք կանոն դնենք, էլի, նամանավանդ եթե խոսքը գնում է փոսալցման մասին։ Չկա նոր տարի, չկա զատիկ, չկա հանգստյան օր, ոչ մի բան չկա։ Բոլոր այն մասնակիցները, ովքեր որ այս պրոցեսում գալիս են, հայտ են ներկայացնում, այսօրվանից թող իմանան, որ որևէ օր իրենք չունեն հանգիստ, որովհետև փոսալցման աշխատանքները դրանք տենց կարևորագույն աշխատանքներից մեկն են Երևան քաղաքում։ Եվ օրինակ հիմա այս գիշեր հուսով եմ մեծ տեմպով բոլորը բոլոր վարչական շրջաններում մտնելու են։ Վստահենք։ Պարոն քաղաքապետ, նույնիսկ ցերեկով ենք աշխատանք կատարելու, որովհետև երեկ գիշերը չենք կատարել, որոշ փողոցներում, ոչ կենտրոնական փողոցներում, նկատի ունեմ փոքր կենտրոնում, այլ տեղեր կատարել ենք նույնիսկ ցերեկով աշխատանքներ, որովհետև երեկոյան չենք, գիշերը երեկ չենք։